Եթերում գիրակները երթապամասի հերթական թողարկումն է՝ բարձրձ. Ոստիկանությունը կոռուպցիայի դեմ պայքարի առաջամարտիկներից է եւ պայքարը հաջողելու համար պարտադիր պայման է, որ հենց ոստիկանական համակարգը լինի կոռուպցիայից հնարավորինս զերծ։ Շարքերը մակրելու կարևորագույն գործը ծանացած է ոստիկանության ներքին ամտանգության վարչության ծառայողների ուսերին, որոնց վերջին բացհայտումով սկսենք այսօրվա թողարկումը։ Ոստիկանության ներքին անվտանգության վարչությունում ստացված տեղեկության համաձայն Վաղարշապատի բաժնի համայնքային ոստիկանության բաժանմունքի ծառայողներից մեկը խոշոր չափերի գաշարքի դիմաց գազམ་կերպում է առանց քննություններ հանձնելու վարորդական իրավունքի վկայականի դรามադերման գործը ոնթաց։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ ծառայողական քննության արդյունքում տեղեկություններ են ձերբերվել, որ Միխուն Բանձինգ վարորդական իրավունքի վկայական ստանալու նպատակով հանդիպել են ոստիկանության կապիտանին։ Վերջինը ցեղ է կարծրել, որ sonից 250000 դրամ կաշառք տալու եղանակով կարող է աջակցել առանց տեսական ու գործնական քննություններ հանձնելով հարկտական իրավունքի վկայական ստանալուն։ Ձեր կերբերված պայմանավորվածության արդյունքում քաղաքացիները 2021 թվականի հոկտեմբերից 2022 թվականի ապրիլը անձամբ կամ մտերիմների միջոցով ոստիկանության կապիտանին են տվել պանջած 150000 դրամից 250000 դրամը։ Սակայն հանցագործությունն ավարտին չի հասցվել նրանց կողմից անկախ հանգամանքներով, քանի որ ոստիկանության կապիտաննի սկզբանե նպատակ չունենալով աջակցել վարորդական իրավունքի վկայական ստանալու գործընթացին խաբեության փաբշտակել է գումարները։ Ներքին անվտանգության վարչությունում իրականացված ծառայական քննության նյութերն ուղարկվել են հակակոռուպցիոն կոմիտե, որտեղ հարուցվել է քրեական գործ եւ որոշում է կայացվել ոստիկանության ծառայողի ներգրավել որպես մեգադրյալ։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվող կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Քրեական քրոնիկոնը շարունակենք գույքային հանցագործություններով։ Ամեն անգամ չէ որ բնակարանային գողությունը հաջողվում է արագ բաց հայտել։ Ոմանց հանցագործությունները հիմնականում նախապես ծրագրվում են՝ իրականացվում ամենայն զգուշությամբ ներկայացվող դեպքը հենց այսպեսին էր հետք չէին թողել անգամ դուրնեին ցածել հարմարեցված բանալիով բայց հետևողական միջոցառումների արդյունքում նու բարաշենի քրյական հետախույզներին հաջողվեց դեպքից 5 ամիս անց բացայտել հանցագործությունը Բնակարանային գողության վերաբերյալ հազանգը ստացվել էր դեռևս փետրվարի 3-ին։ Ոստիկանություն Զանգահարած քաղաքացին հայտնել էր, որ տնից գողացել են ոսկերեն ու 1850 եվրո։ Ոստիկանության Երևանու բաժնին ու Բարաշենի բաժանմունքից, դեպքի վայրն ու Բարաշենի 12-րդ փողոց մեկնած օպերատիվ խումբը հատուティブ հետախուզական միջոցառումների ինչպես եւ տարածքային նախաքննական մարմնի կողմից իրականացված քնչական գործողությունների արդյունքում բացվել է, որ գողությունը կատարել են Նուբարաշենի բնակիչ Միկին ու Տղամարտ։ Հուլիսի 11 հուլիսին Նուբարաշենի ոստիկանները նրանց հայտնաբերել ձերբակալելու ներկայացրել են վարույթն իրականացնող մարմնին։ Բացվել է նաեւ, որ գողացված ոսկերենը գრავա դրված է վարկային կազմակերպություններից մեկում։ Նախաքննության փանցագանձները պարզվում են Պատկերն այլ էր Մայրաքաղաքի արմենական փողոցի Միտանից կատարված գողության ապարագայում։ Ապակին կոտրված էր կայն եւ այլ հետքեր, որոնց արագ համադրումն ու պրոֆեսիոնալ գնահատումը Մարաշի ոստիկաներին օգնեց ժամերանց բացահայտել անցագորցությունն ու հայտնաբերել գողոնը։ Հուլիսի 3-ին ժամը 22:35-ին ոստիկանությունը զանգահարել Նորքի Արմենակյան փողոցի բնակիչներից մեկն ու հայտնել, որ տնից գողություն է եղել։ Մեկնել է ոստիկանության կենտրոնական բաժնի Մարաշի բաժանմունքի օպերատիվ խումբը քննիչներ ու փորձագետներ։ Բացվել է որ 3 երեկվա ժամը 2-ից տանտերը բացակայել է տնից իսկ երբ վերադարձել է նկատել է ապակին կոտրած, գողացել է նոթբուք։ Իրավապահներն ուսումնասիրեցին տարածքը, փորձեցին հայտնաբերել ականատես վկաներ, հանգամանալից զրուցեցին տան տիրո եր կասկածում։ Հաշվի առնելով, որ հապշտակությունը կատարվել էր տանտիրոջ բացակայած մի քանի ժամվա ընթացքում, ոստիկանները հիմնավոր կասկած ունեն, թե բացահայտման համար հերու գնալ պետք չէ։ Հենց այս վարկածը հիմք ընդունելով Մարաշի քրիական ետախույզները ձեռնարկեցին օպերատիվ միջոցառումներ եւ պրոֆեսիոնալ աշխատանքի արդյունքում ողողությունը կատարել են նույն փողոցի բնակիչ 34-ամյա մի տղամարդ։ Ահազանգի ժամեր անց ጊշերվա 2-ին մոտ նահիտնաբերվեց հենց armenakan փողոցում ձերփակալված ապա ներկայացված քնչական բ բացահայտման շնորհիվ գողոնը հայտնաբերվել եւ արգրավվել է նախաքաննության հանգամանքները բարձվում են։ Հրազաննի եւ դանակի սպառնալիքով կատարված ահազակային հարձակման վերաբերյալ տեղեկությունը ստացան հուլիսի 11-ի 3-օյան։ Դժվար է ասել ինչպես կլուծվեր հանցագործերին հայտնաբերելու գործը, թե չլինեին բաժնի քրեական հետախուզների արագ եւ պրոֆեսիոնալ գործողությունները։ Աս նախնական տվյալի ավազակներն ուզում էին լքել Հանրապետության տարածքը, սակայն Երևան քաղաքի վարչության եւ Մեղրիի բաժնի ոստիկանների հետ ակտիվ համագործակցության արդյունքում նրանք հայտնաբերվեցին Մեղրիի ճանապարհին ու վերադարձվեցին Երևան։ Հուլիսի 11-ին ոստիկանության Արապգիրի բաժնի քրեական հետախույզները տեղեկություն են ստացել, որ ժամը 17:30-ին բժշկական դիմակներ դրած չորս տղամարդիկ մտել են Երևանի Փափազյան փողոցում գործող մի غازագերպության գրասենյակ, աթրճանակով ու դանակով սպառնացել են եւ հաբշտակել զարդեր, փող, բջային հեռախոսներ, ժամացույցներ, էլեկտրոնային գրիչներ, վարորդական իրավունքի վկայական, ապա փախել են։ Դեպքի վայրին մեկնել օպերատիվ քննչական խմբեր, փորձաքրյա գետներ ու ապեկներ։ Տույժողի որը օտար երկրացի է ընդունվել է հաղորդում։ Դեպքի արտիվ տարածքային քնչական մարմնում նախաձեռնվել է քրեական վարույթ հավազակության հատկանիշներով։ Իրավապահները զննել են դեպքի վայրը, հայտնաբերվել են աթրճանակի նմանող առարկա, կպչուն ժապավեն, պլաստմասե ամրաններ, աչքերը կապելու կապիչներ, պոլիթիլենային տոպրակ, մկրատ եւ այլն։ Հանցագործությունը ಠարմետկերով բաց հայտելու համար արաբգիրի բաժնի քրեական ետախույզները ծավալելու օպերատիվ միջոցառումներ իրականացրին՝ պրոֆեսիոնալ աշխատանքի արտүнքում անձնաց անձ ինքնությունը նրանք եւս օտարեկրացիներ են արաբգիրի քրեական ետախույզները նաեւ բարձացին որ կասկածվողները Երևանի Գրիգոր Արձրոնու փողոցում նստել են օփել մագնիշի տաքսի ավտոմեքենա ու շարժվել Մեղրի ու ուղությամբ նրանց հայտնաբերելու միջոցառումներին միացան Երևան քաղաքի վարչության եւ Մեղրի բաժնի ցարայողները համագործակցված աշխատանքի շնորհի օտարեկրացիները հայտնաբերեցին Մեղրի աղարակ ճանապարհին ձերփակալված ու տեղափոխվածին արաբգիրի քնչական բաժին ու զարկություններով հայտնաբերվել են փող, զարդեր բջայիններ եւ այլն հանգամանքները նախաքաննությամբ པարզվում են։ Գյանկի եւ վարողջության դեմողված հացագործություններից այսօր առանձնացրել են նորնորքի ոստիկանների բացահայտումը։ Սա հերթականն է այն անհամարժեք զարգացումներից, որոնք ունենում են երիտասարդների միջև ցակած կենցաղային վեճերը։ Պաճառները դերկը པարզվեն քնությամբ, իսկ դեպքի եւ բացահայտման ավարտը տեսանյութում։ Հուլիսի 7-ի գիշերը ժամը 1:23-ին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնից ոստիկանության ՆորՆորքի բաժին ծառացված հաղորդում, որ կրսկավանդակի կտրած ցակած վերքեր ախտորոշման փիվանդանուց են թունվել Մայրաքաղաքի Եղբայրության փողոցի բնակիչ 31-ամյա մի տղամարդ։ Բաժնի քրիական ետախույզներն անցան բացահայտման միջոցառումերին համագործակցելով անչափահասների գործերով եւ ընտանեկան կանխարգելման ու ավանի բաժանմունքերի ծառայողների հետ։ Ձեռնարկած միջոցառումների շնորհիվ բարձվեց, որ գի Moldova-կան փողոցում դուժացի հետ վիճաբանել էին նույն փողոցի բնակիջ 23 եւ 29 տարեկան երիտասարդներ։ Այդ ընթացքում նրանցից կրծսերը դանակով խփել էր եղբայրության փողոցի 31-ամյա բնակջին։ Առավոտյան ժամը 11-ին երիտասարդները հայտնաբերվել են իրենց փողոցում բերման յենթարկվել, ձերփակալվել ու ներկայացվել տարածքային քնչական բաժին։ Դանակը հարողը տվել է խոստովանական ցուցմունք, ձերնարկվում են միջոցառումներ հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ։ Նշանակվել է դատախুজական փորձաքննություն, շարժառիթ Դեպքի հանգամանքները նախաքննությամբ ողարձվում են։ Մայիսի 21-ին Ոստիկանության Վաղարշապատի բաժնում ստացվեց ահազանգ, որ ավտոճանապարներից հերոու մի վայրում տղամարդու դիկա։ Իրավապահների հետևական աշխատանքի արդյունքում ողարձվեց, որ տղամարդու վնասվածքները վրայերթի հետևանկ են։ Ներկայացնենք դեպքի մանրամասները, իսկ քննությունը դեռ կարձի կատարվazն ազգուշություն է թե դիտavorություն։ Մայիսի 31-ին ժամը 13:55-ին ոստիկանություն Զանգած քաղաքացին հայտնել էր, որ Արմավիր քյրիակատարողական հյունարքի Արևանությամբ տղամարդու դիկա։ Վարշապատի բաժնի ցարայողներ նահանգողի նշած վայրում հայտնաբերել էին Էջմիածնի բնակիչ 1964 թվականին ծնված Մեխակ Թամոյանի դին։ Մարմնին վնասվածքներ կային, քերծվածքներ, սալջար, տarnազեղումներ, կոտրվածքներ, ներքին արնահոսության վնասվածքներ եւ այլն։ Դեպքի արդիվ տարածքային քնչական մարմնում հարուցվել էր քրեական գործ սpanության հատկանիշներով։ Մեխակ Թամոյանի մահվան հանգամանքները բարձր ու նպատակով վաղարշապատի քրեական հետախուզները ձեռնարկել էին տարաբնույթ օպերատիվ միջոցառումներ։ Մեկ ամսից ավելի դեվաց հետևողական աշխատանքի շնորհիվ նրանք բարձացին, որ տղամարդուն վրայ երթի են ընթարկել։ Նախնական տվյալներով մայիսի 30-ից 30 մեկնկա ժամանակահատվածում Բարձվեց նաև որ Ford-ո վرائیրթի ընթարկող Արմավիրի մարզի Գրիբոեդով Գյուղի 28-ի մի բնակիչ է Նա Հուլիսի 11-ին հայտնաբերվել ձերփակալվել ապա ներկայացվել է վառույտն իրականացնող մարմնին 28-ի տղամարդը տվել է խոստովանական ցուցմուկ նախաքննությունը շարունակվում է գրքին հիշեցնենք, որ ոստիկանությունը 2022 թվականը հայտարարել է թմրամոլության եւ թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի տարի եւ այսօր էլ անդրադարձում ենք թեմային։ Մասնավորապես ոստիկանության Վանաձոր քաղաքի բազումի բաժնի ծառայողները օրերս բացահայտել են թմրամիջոց սիրացնելու դեպքեր, հերթական անգամ Telegram-ի միջոցով։ Ոստիկանության Баզումի բաժնի քրիական հետախույզները տվյալներին ձեր կերել, որ Վանաձորցի մի յերիտասար դիրացնելու նպատակով Վանաձորի Միասնիկյան փողոցի տարբեր հատվածներում տեղադրում է թմրամիջոցներով փաթեթներ։ Ճշտված նրան ինքնությունը իսկ հուլիսի 6-ին Վանաձորի 22-ամյա բնակիչը հայտնաբերվեց ու Բերման ենթարկվեց Баզումի բաժին։ Նրան անձնական խոզարկությամբ հայտնաբերվեց Մարի Խուանայով լցված 14 փաթեթ։ Հետագա միջոցառումներով հայտնի դարձավ, որ նա միջև Բերման ենթարկվելը Վանա Մարի Խանայով լծված 16 ֆաթետ։ Շարունակելով օպերատիվ հետախուզական միջոցառումներն իրավապահները parzեցին, որ եւ խուզարկությամբ հայտնաբերված 14 եւ տեղադրված 16 ֆաթետները 22-ամյա երիտասարդը ձերքեր ել Telegram-ի միջոցով։ Պարզվել է նաեւ, որ նա տեղադրած ամեն ֆաթետի համար կրիպտոարժույթի միջոցով ստացել է 3.4 ԱՄՆ դոլար։ Բացի այդ, երիտասարդն իրավապահներին հայտնել է, որ ինքն այսպես ասած աշխատանքի դիմաց յուրաքանչյուր ամիս ստացել է 1000 ԱՄՆ դոլար վարձատրություն հավելելով որ ինքն այս գործունեությամբ զբաղվում է մոտ 2.5 ամիս։ 22-ամյա երիտասարդը ներգացվել է տարածքային քնչական մարմնին, որտեղ հարուցված քրիական վարույթի շրջանակներում նա ցույց է տվել այն վայրերը, որտեղ թմբրամիջոցով ֆաթետներ էր տեղադրել։ Թակծված ֆաթետներից 7-ը հայտնաբերվել է 9-ը ոչ։ Հավանաբար գնորդներն արդեն վերցրել էին թմբրամիջոցը։ Նշանակվել է փորձաքննություն, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Թոմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ շարունակում են արցունավետ պայքարը նաև բարեկային ծառայության ոստիկանները, ընդ որում այս հարցում մայրաքաղաքի գործընկերներից հետ չեն մնում նաև նորաստեղծ մարզային ստորաբաժանումները։ Երևանի եւ Շիրակի բարեկների հակաթոմրանյութային միջոցառումներն ամփոփել են մեկ տեսաշարում։ Հուլիսի 12-ին Արավոտյան ժամով 6-ին ծառայություն կատարելիս Շիրակի մարզի բարեկները Աբոյնի թմբրամիջոց սպահելու եւ օկտագորցելու կասկածանքով Գյումրու Սահակյան փողոցում ձերբակալել եւ ոստիկանության մուջի բաժին դեն ել 37-րդ համյա Գյումրեցի մի տղամարդու Անձնական խուզարկությամբ նրա տաբատի գրպանից հայտնաբերվել է կաթուսիջ իսկ գոլբայի միջից թղթե փաթեթ, որի մեջ կար մարիհուանայի նման ող զանգված Ըստ նրա թմբրամիջոց ներենն է կանեփը քաղել է Հայկաձոր գյուղի դաշտ Ձոն հանգամանքները բարձվում են Հուլիսի 4-ի լուսադեմին Բարակային ծառայության Երևանի գտնվի 2-րդ գումարտակի 3-րդ վոստի ոստիկանները Շենգավիթ վարչական շրջանում ծառայությունը իրականացնելիս ապօրինի թմրանյութ պահելու եւ օկտագորձելու կասկածանքով ձերբակալել եւ ոստիկանության Շենգավիթի բաժին են տարել Երևանի 25-ամյա մի բնակչի։ Նրա խոզարկությամբ հայտնաբերվել է մեթամֆետամին թմրամիջոցի նմանվող բյուրեղանոցան զանգված։ Գեիտասարդի մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարած քանգամակները նախաքաննությամբ պարզվում են Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով Շառնակում եք թվարկումը։ Ոստիկանության գործառույթներում է նաև մեր քաղաքացիների անվտանգության ապահովումը հանգստի վայրերում, այդ թվում ՍՆԴ-ի օբեկտերում, որտեղ իդեպ այս տարվա մարտից ծխելն արգելված է։ Հիշեցնեմ, որ ծխելն արգելված է նաև ՍՆԴ-ի բացօթյա օբեկտերում, ու, ու ոստիկանությունը կոչված է ապահովելու եւ այս հարգելքի իրարումը։ Էդը ուական եւ ալբերական միջոցառումների մասին տեսանյութում։ 2022 թվականի մարտի 15-ից ուժի մեջ մտած ծխախոտային արտադրտեսակների եւ դրանց փոխարինիչների օգտագործման հետեւանքով առողջությանը հասցվող վնասի նվազեցման եւ կանխարգելման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 6-րդ հոդվածով ծխախոտային արտադրտեսակների եւ դրանց փոխարինիչների օգտագործումն արգելվում է հանրային ծննդի օբյեկտներում այդ թվում բացօթյա օբյեկտներում ճաշարաններ, սրճարաններ, բարեր եւ այլն։ Քաղաքացիների ուշադրությունը հրավիրում ենք հատկապես այս հանգամանքին։ Քանի որ Ամառային հանգստի շրջանով պայմանավորված շատերը ժամանցի համար ընտրում են բացօթյա օբյեկտները եւ հաճախ մորանում, որ ծխախոտային արտադրանքի եւ փոխայնիշների օգտագործման արգելքը տարածվում է նաեւ դրանց վրա։ Հիշեցնում ենք, որ օրենքի կիրարկումը շարունակվում է։ Նաեւ վարչական պատասխանատվություն է սահմանված վերահիշյալ դրույթի խախտման համար, իսկ ցույն բնույթի իրավախախտումների վերաբերյալ գործեր քննելու եւ վարչական դույժեր նշանակելու իրավասությունը վերապահված է ոստիկանությանը։ Նշենք, որ մարտի 15-ից մինչ օրը ծխախոտային արտադրտեսակի կամ ծխախոտային արտադրտեսակի փոխարինիչների օգտագործման կամ դրանց օգտագործման սահմանափակման արգելքը խախտելու համար ոստիկանության կողմից կազմվել է վարչական իրավախախտման վերաբերյալ 1067 արձանագրություն։ Մեր համակայակացիներին կոչ են կանում դրսևորել քաղաքացիական բարձր դիակցություն եւ համոզված ենք, որ նրանք ոչ միայն ձեռնպահ կմնան օրենքի պահանջը խախտելուց, այլև կաջակցեն ոստիկանության ճարայողներին հանրային առողջության պահպանման ուղված գործում։ Մեր թողարկումը մոտեցավ ավարտին, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դու կարող ես դիտել ևս մեկ տեսանյութ։ Ցտեսություն։ Հոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողները շարունակում են բնակշության հետ ակտիվ բացահդրական աշխատանքը ապօրինի ողពող զենք-դինամոթերքը գտամովոր հանձնելու ուղղությամբ։ Մասնավորապես Արտաշատի հոստիկանների բացահդրական աշխատանքի շնորհիվ բաժնում արձանագրվել է Կալաշնիկովի ինքնաձիքի եւ կարաբին հրացանի կամավոր հանձնման դեպքեր։ Բացահդրական աշխատանք են իրականացրել նաեւ massisi բաժնի քրիական հետախույզները, ինչի շնորհիվ բաժնում արձանագրվել է գործարանային համարով Կալաշնիկովի ինքն მარով գարաշնիկով ինքնաձիկի կամավոր հանձնման դեպքի արձանագրվել նաև ոստիկանության Եղեգնազորի բաժնում Արցունավետեր նաև Թալինի ոստիկանների բացատրական աշխատանքի ինչի շնորհիվ բաժնո մարձանագրվել է գորձարանային համարով գարաշնիկով ինքնաձիկի կամավոր հանձնման դեպք Գոտայքի բաժնի եւ Գառնիի բաժանունքի ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ էլ մի տղամարդ կամավոր հանձները ինքնաշան հրացան ու զինամոթերք Տարբեր տեսակի զինամոթերքի կամավոր հանձնման դեպքի արձան հրական աշխատանքի։ Բաց հատրական աշխատանք են իրականացրել նաև Մարտունու բաժնի համայնքային ոստիկանները արդյունքը զինամութերքի կամավոր հանձնման դեպք։ Գրքին հորդորում են կապորինի զենք զինամութերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Միջոցառումները շարունակվում են։